Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, ինչպես գիտեք, դաշտի հացը ամենահամեղ հացն է։ Այսօր վերջացրել եմ արդեն մեղվանոցի աշխատանքները եւ հիմա ընթրիքի պատրաստելու ժամանակն է։ Մինչեւ ես ընթրիքը կպատրաստեի, ինչպես տեսնում եք, սիրելի հետևորդներ, մեղուները անխղճորեն ինչ ուտեր պատրաստեցին։ Մի տեսակ սենց թրենդային աղջիկ եմ զգում, բայց թե ով ա տեսել սարերի թրենդային աղջիկ, չգիտեմ։ Լավ, մինչև պատրաստեմ, հələ գրեք, տեսնեմ։ Ձեզանից ով ա սիրում այս սենց բնության գրկում, սարերի փանջին, մեղուների բզզոցի ներքո ընթրիքը վայելել։ Մյուս անգամ սիրով կհրավիրեմ։ Մի հատ տեսնենք, արդեն պատրաստ է, ավելացնենք բանջարեղենը։ Վայ, չուտողի։ Սահակ ջան, լվացվի, արի կյանք։ Ինքը չի սիրում լվացվել։ Դե համար ես մենակ եմ։ Իսկապես շատ լվացվել։ Ոնց որ պետք է ասեմ։ Այս շորտերով նենց անհարմար է հաց ուտել։ Ես մեղուներ սպասեք, հացները դե տնաշն է։ Աշխարհի վերջն էր, ինչ է։ Տեղ ասրփիչը բալ։ Դե մի հատ ասեք, տեսնեմ։ Ով կուզում էր գալ մեղվանոց ու վայելել իմ ձեռքի պատրաստած։ Ով որ ամենայուրահատը պատասխանը գրեց, իրեն էլ հաջորդ անգամ կհրավիրենք։ Այ։